Բարև ձեզ, Արարատ Նյուզայեմի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը, ներքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել ուժեղացված ծառայության մասին։ Ներքին գործերի նախարարության ոստիկանությունը հայտարարություն է տարածել, տեղեկացնելով, որ ոստիկանությունը մշտապես իրականացրել և այս պահին էլ շարունակում է իրականացնել հասարակական կարգի և անվտանգության ապահովման ուղղված միջոցառումներ։ Համացանցում տեղեկություններ են տարածվում մայրաքաղաքում հազարավոր ոստիկանական ուժերի կուտակումների մասին։ Ինչպես ավելի վաղ հայտնել էինք Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարությունից ստացված հայտի հիման վրա, Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում կայանալիք միջազգային ֆորումի շրջանակներում կազմակերպ միջոցառման առնչությամբ հասարակական կարգն ու անվտանգությունն ապահովելու նպատակով մայիսի 15-ին ժամը 15:00-ից 20:00-ն օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի հարակից փողոցներում սահմանափակվելու են երթևեկությունն ու քաղաքացիների տեղաշարժը։ Միջոցառումը մեկ հարկի տակ համախմբել է շուրջ 3000 մասնակիցների 74 երկրներից, այդ թվում բարձրաստիճան պաշտոնական պատվիրակություններ, միջազգային և մասնավոր հատվածի կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Նման մասշտաբային միջոցառումներով պայմանավոր ված ներքին գործերի նախարարության ոստիկանությունը մշտապես իրականացրել և այս պահին էլ շարունակում է իրականացնել հասարակական կարգի և անվտանգության ապահովման ուղղված միջոցառումներ, որը ոստիկանության անմիջական գործառույթն է, հետևապես որևէ արդարոց իրավիճակ չկա։ Եվս մեկ անգամ պատճառվող անհարմարությունների համար հայցում ենք քաղաքացիների ներողամտությունը և խնդրում այդ ժամերին շրջանցել մայրաքաղաքի նշված հատվածները, ասված է հայտարարության մեջ։ Երևանի պետական համալսարանը ևս հայտարարություն է տարածել։ Երևանի պետական համալսարանը հերքում է մամուլում տարածվող լուրերը, թե համալսարանի 50-ից ավելի դասախոսներ միացել են Տավուշը հանուն հայրենիքի շարժմանը և պահանջում են վարչապետ Փաշինյանի հրաժարականը։ Ներկայացնում ենք Երևանի պետական համալսարանի տարածած հայտարարությունը։ Ընդդիմադիր մի շարք լրատվամիջոցներում տարածվում է տեղեկատվություն, թե իբր Երևանի պետական համալսարանի 50-ից ավելի դասախոսներ միացել են անհասկանալի ինչ-որ հայտարարության, ինչը չի համապատասխանում իրականությանը, չնայած հանգամանքին, որ քաղաքական մի շարք ուժեր և անհատներ նենգափոխելով և խեղաթյուրելով իրականությունը, փորձում են Երևանի պետական համալսարանին ներքաշել քաղաքական գործընթացների մեջ, վստահեցնում ենք, ԵՊՀ-ում չկա և չի կարող լինել քաղաքական որևէ գործընթաց, համալսարանն ապակաղաքական կրթական հաստատություն է, որը շարունակում է իրականացնել իր առաքելությունը։ Մամուլում լուրեր են շրջանառվում, թե ԵՊՀ-ի 50-ից ավել դասախոսներ հայտարարություն են տարածել, որով հայտնել են, որ միանում են Տավուշը հանուն հայրենիքի շարժմանը և պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Վանաձորում ոստիկանները քաղաքացուն խուզարկելիս հայտնաբերել են ատրճանակ, փամփուշտներ, դանակներ և թմրամիջոց։ Լոռու մարզի պարեկները մայիսի 11-ին ժամը 21-ի սահմաններում Վանաձոր քաղաքի Երևանյան խճողում ծառայություն կատարելիս նկատել են կասկածելի վարքագիծ դրսևորող մի քաղաքացու, որը պարեկներին տեսնելով փորձել է փախուստի դիմել։ Պարեկները մոտենալով նրա գոտկատեղին զենքի նմանվող առարկային նկատել։ Քաղաքացին ապօրինի կերպով հրազեն կրելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության բազումի բաժին, որտեղ պարզվել է նրա ինքնությունը։ Անձնական խուզարկությամբ վանաձորցի 56-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվել է Մակարով տեսակի ատրճանակ, լիցքավորված 9 մմ տրամաչափի փամփուշտով, իսկ պայեստատուփում եղել է նույն տրամաչափի 6 փամփուշտ։ Նրա պայուսակում հայտնաբերվել են գաղտնի փականով 2 դանակ, պարսատիկ կաթուցիչ, պոլիէթիլենային տոպրակում տարբեր չափերի մետաղական գնդակներ և հեղյուսներ, էլեկտրապատիչ սարք։ Բացի այդ, տղամարդու գուլպայի միջից հայտնաբերվել է 0.55 գրամ դեղնականաչավուն զանգված, ինչի վերաբերյալ նա հայտնել է, որ այն թմրամիջոց է անձնական օգտագործման համար պատրաստել է վայրաջ կանեպի թփերից։ Ցի տղամարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Լոռու մարզային քնչական վարչություն։ Նա ձերբակալվել է, նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Բարձրաստիճան պաշտոնյաների կադրային վերադասավորումներ և նշանակումներ պաշտպանության նախարարությունում։ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմից տեղեկացնում են, որ նախագահ Վահագն Խաչատուրյանի հրամանագրերով Պաշտպանության նախարարությունում բարձրաստիճան պաշտոնյաների կադրային վերադասավորումներ և նշանակումներ են եղել։ Ըստ այդմ, հիմք ընդունելով վարչապետի առաջարկությունը, համաձայն սահմանադրության 133-րդ հոդվածի առաջին մասի, ինչպես նաև զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին, օրենքի 35-րդ հոդվածի առաջին մասի և 37-րդ հոդվածի առաջին մասի երկրորդ կետի,
Հրաչ Ստեփանյանին նշանակել Պաշտպանության նախարարության կադրային քաղաքականության գլխավոր վարչության պետ, ազատելով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կադրային և ռազմակրթական քաղաքականության գլխավոր վարչության պետի պաշտոնից. Մհեր Շիրինյանին նշանակել Պաշտպանության նախարարության սպառազինության և տեխնիկական ապահովման վարչության պետ, ազատելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սպառազինության պետ վարչության պետի պաշտոնից. Արամ Պողոսյանին նշանակել Պաշտպանության նախարարության թիկունքային ապահովման վարչության պետ, ազատելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերի թիկունքի պետ վարչության պետի պաշտոնից. Գեղան Փաշիկյանին նշանակել Պաշտպանության նախարարության ռազմաբժշկական ապահովման վարչության պետ, ազատելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ռազմաբժշկական վարչության պետի պաշտոնից. Սմբատ Գրիգորյանին նշանակել զինված ուժերի գլխավոր շտաբի կազմակերպչական զորահավաքային գլխավոր վարչության պետ, ազատելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի անձնակազմի կառավարման գլխավոր վարչության պետի պաշտոնից. Վահրամ Գրիգորյանին նշանակել զինված ուժերի գլխավոր շտաբի ինժեներական զորքերի պետ վարչության պետ. Սամվել Մինասյանին նշանակել տարածքային պաշտպանության զորքերի հրամանատար, ազատելով տարածքային պաշտպանության և պահեստային ուժերի հրամանատարի պաշտոնից։ Արարատ News AM-ի եթերում կարևոր լուրերն այսքանն էին, հետևեք մեր լրահոսին և եղեք տեղեկացված, տաղավարում աշխատեց Նանե Արզումանյանը։